Շարային քայլ, շարային կեցվածք, բոլորը սինխրոն, բոլորը մեկ մարդու պես։ Իվանյանի անվան ռազմամարզական վարժարանում առօրյան ու կենցաղը խիստ կանոնակարգված են։ Բանակային կարգուկանոնին ենթակա են բոլոր 100 սաները, ներառյալ սանուհիները։ Նրանցի դեպ հեռվից միայն երկար վարսերն են մատնում։ 16 տարեկան կրթօջախը երկրորդ ուսումնական տարին է, որ ընդունելություն է կազմակերպել նաև աղջիկների համար։ Եթե տարիներ առաջ գեղեցիկ սերը զինվորականի մասնագիտությանը նայում էր թերահավատորեն, ապա պատկերը այլ է այսօր։ Նրանց հասած թույլ սեր չես անվանի։ Վարժարանի սանուհիների ռեժիմն ու ծանրաբեռնվածությունը ընդհանուր նորմերին համապատասխան են։ Եվ ֆիզիկական պատրաստվածության դասերին են մասնակցում, եւ կրակային։ Ուսուցիչներն էլ վստահեցնում են, աղջիկները տղաներին չեն զիջում։ Իրողությունը որպես օրինաչափություն են ընկալում եւ ելրումը նկատում։ Աղջիկների մուտքը վարժարան ոչ միայն գենդերային բազմազանությունը ապահովեց, այլև դրական ազդեցություն թողեց հակառակ սեռի վրա։ Տղաները դարձան ավելի կարգապահ, ավելի կորեկտ, ավելի ուշադիր։ Հատկապես անցյալ տարվա ապրիլը փոխեց դեռահաս աղջիկների պատկերացումներն ու վերարժևորեց նրանց արժեհամակարգը։ Արդյունքում այսօր 11 արցախուհի գիտակցաբար պատրաստվում են վաղը կանգնել հայրենիքի պաշտպանության դիրքում, հարկ եղած դեպքում գործի դնելով ձեռք բերած մասնագիտական հմտությունները։ Չեմ ասի, որ չեմ վախենա, բայց այդ կապ չունի։ Եթե դա անում եք մեր հայրենիքի համար, մեր ընտանիք պաշտպանելու համար, ուրեմն պետք է պատրաստ լինենք ամեն քայլի։ Մի քանի ամսից Եվան կդառնա վարժարանի առաջին աղջիկ շրջանավարտը։ Վերջապես մանկական երազանքը, որը հասկանալի պատճառներով հայկական ավանդապաշտ միջավայրում գրեթե անհավանական էր թվում, կիրականանա։ Մասնագիտությունում խորանալու եւ Արցախցուս համար հնապազորյա հացի նշանակությանը հավասար այդ գործում չթերանալու երաշխիքն էլ իր գլխավոր նախասիրությունը կլինի։ Սիրում եմ ռազմական գործը։ Դեռ մանկուց մտատանջվում էր, իսկ ինչու հայրենիք կարող են պաշտպանել միայն տղաները։ Հետո արդեն ծանոթ թեթև անելով սեփական ժողովրդի պատմության մեծագույն հայուհիների սխրանքները ինքն իր համար վճռել էր։ Աղբյուր Սերոփի կնոջ տեսակը չպիտի վերանա։ Ավելի շատ տպավորվել եմ Սոսե մայրիկից։ Հաստատ պատահական չէ, որ այս 17-ամյա օրիորդը մասնագիտության բերումով սպասվելիք դժվարությունների մասին խոսելիս զարմանալիորեն հասուն դատողություններ է անում։ Խոստովանում է, ուժեղ կամքն ու տոկուն ոգին մշտապես սնվում են։ Անսպար աղբյուրներն էլ հայրենիքն է ու Եվայի իսկ բնորոշմամբ մեր գրականության ամենան։ Սիրած գրողը Սևակն է, նրա գրելու ոճը ինձ շատ է դուր գալիս, քանի որ նա իր ամեն գրածի մեջ միայն ճիշտն է արտահայտում։ Նաև Սևակյան փիլիսոփայությամբ տոգորված մտքի խորխորատներում է մեր կորսված հայրենիք ազատագրելու գաղափարը։ Ինչ որ չափով վրեժ կարի մեջ։ Ոչ թե վրեժի, այլ երկրի քաղաքաշինական տեսքը բարելավելու ծարավն է Ռոզա Հոսեփյանին Բերձորից բերել Շուշի։ Տեխնոլոգիական համալսարանի նորաբաց ճարտարապետության բաժնի առաջին աղջիկ ուսանողն է։ Փոքր հասակից էլ նկարել եմ, սիրել եմ նկարչությունը։ Հետո տարիքի մեծանալու հետ նկատել եմ, որ այդ իմ մոտ ավելի է խորանում։ Բայց նկարչուհու ապագան ստորադասեց ճարտարապետի մասնագիտությանը, որովհետև իր ստեղծածը պիտի ոչ միայն գեղագիտական հաճույք պատճառի, այլ նաև գործառութային նպատակին ծառայեցնի։ Ժամերով այսպես հասարակ մատիտի ու կանոնների հետ ընկերություն կանի։ Նորակառույց շինությունների մասին էլ խոսելիս նկատվում է ավանդականի խորհրդի հանդեպ հավատարմությունը։ Կարող ենք ստեղծել նորերը ավելի գեղեցիկ, տակրկիր, բայց հների ոճով։ Ավելի հոգեհարազատ են միջնադարյան վանական համալիրների ու եկեղեցական կառույցների ճարտարապետական լուծումները։ Գծագրական երկրաչափության դասին մտովի ոտքի է կանգնեցնում անցյալ դարի 70-ամյա հոգևոր ամուսնության ու զոհ դարձած Աստծո տաճարները։ Հուսով է, ապագայում իրականում կանի։ Այսօր ուսանողական նստարանին վաղը շինհարթակում Ռոզան հաստատակամ է, հակառակ կարծրատիպերին կգնա մինչև վերջ եւ կաշխատի ընտրած մասնագիտությամբ։ Մի քանի տարի անց շինարարի սաղավարտով շինհրապարակում կլինի նաև Էլինան։ Ապագա ինժեները համալսարան ընդունվելուց կոնկրետ նպատակ է դրել իր առջև ու գնալով համոզվում է, ընտրությունը ճիշտ է, մասնագիտության հանդեպ պահանջարկը մեծ։ Մեր հանրապետությունը կայացման գոտու վրա է եւ կատարում է զանազան շինարարական աշխատանքներ։ Դրա համար իմ պարտքս եմ համարում իմ մասնակցություններ դնել։ Շինարարական մեխանիկայից ստացած գիտելիքները համալսարանի պատերի ներսում գործնականում կիրառելու հնարավորություն կունենա մոտ ապագայում։ Որակարգումներ, շինարարական լաբորատորիաներ։ Հավանականությունը մեծ է, որ այդ հնարավորություններից կօգտվեն շատ աղջիկներ։ Հիմքեր կան այդպես կարծելու։ Բազմափորձ ճարտարագետ գիտնականին ներկայիս իրողություններն են դահուշում։ Շինոլորտում ընդգրկվածների 30%-ը կանայք են։ Առայժմ նրանք մեծամասամբ զբաղվում են նախագծային աշխատանքներով։ Ընտանիքներում էլ արդեն հարցին այլ կերպ են նայում։ Օրինակ ոչ Ռոզայի եւ ոչ էլ Էլինայի ծնողները չբռնացան իրենց դստրերի ցանկություններին, բայց ահա Եվայի պարագայում խնդիր կար։ Ընտանիքում միակ ընդդիմախոսը հայրն էր։ Երևի ոչ այնքան մասնագիտության դժվարությունն էր պատճառը, որքան աղջիկ զավակին վտանգից ապահովագրելու ցանկությունը, բայց այդ անթակույց մտավախությունները այլևս անցյալում են։ Հիմա ես ուրախ եմ նրանով, որ հայրս հպարտանում է ինձանով, իմ հաջողություններով։ Այս կամ այն գործում հպարտանալու առիթներ կարող են պարգևել եւ տղաները, եւ աղջիկները։ Մասնագիտական կյանքում հաջողության բանալին գտնելու համար սեռային պատկանելությունը չէ վճռորոշ, այլ
այն մի քանի նախապայմանները, որոնք ընդհանուր են եւ ընդունված են բոլոր հասարակարգերում ու հասարակություններում։ Ունենա գիտելիք, ունենա սեր դեպի մասնագիտությունը, ամեն ինչ կստացվի։ Անշուշտ ամեն ինչ կստացվի, վստահ է Եվան։ Առաջիկայում պետք է ֆիզիկայից, մաթեմատիկայից ու ֆիզկուլտուրայից դարձյալ ընդունելության քննություններ հանձնի։ Աղջիկն իր հաջորդ հաղթանակը Հայաստանի Խանֆերանսի անվան ռազմական ավիացիոն համալսարան ընդունվելը կհամարի։ Հակաօդային պաշտպանության գծով է ուզում մասնագիտանալ, բայց դա միայն մասնագիտություն է, որին կարող է նաև արական սեռը փայլուն տիրապետել։ Իսկ ահա կամի շնոր, որը նույնպես կոչված է հայրենիք պաշտպանել ու հայրենիք կառուցել, բայց անտրված է միայն մարդկության մի կեսին, գեղեցիկ կեսին։ Վերջինս էլ անգերբայորեն դրան հավատարիմ է մնում։ Յուրաքանչյուր աղջիկ երազում է, որ մայր դառնա։ Չեմ բացառում, որ կամուսնանամ, կունենամ երեխաներ եւ ազգի պիտանի զավակներ։ Սիրահարվելու թեման միակն է, որ այս աղջկան կարող է պրագմատիզմի կաղապարներից ազատել եւ ստիպել շիկնել։ Հիմա դրա մասին խոսում է post factum, դպրոցականի սիրահարվածության փուլն էլ ապրել է։ Այո, եղել է։ Արցախում ապրող ու Արցախով ապրող 17-ից 18 տարեկան այս օրիորդները պատրաստ են ամեն ճակատում դիմակայել բոլոր հնարավոր մարտահրավերներին։ Նույնիսկ այնտեղ, որտեղ սովոր են գրեթե առանց բացառության միայն տղամարդկանց տեսնել։ Եթե պետք լինի Արցախը նաև զենքով կպաշտպանեն, եթե պետք լինի Արցախը նորից կվերակառուցեն։ Եվ ինչպես երեք, այնպես էլ այսօր եւ վաղը պատրաստ են ազատ Արցախի գինը գիտակցող սերունդ ունենալ, որովհետեւ դա է նրանց ճակատագիրը, հայուհու ճակատագիրը։